ԵՊՀ-ն միշտ առաջամարտիկն է եղել իմ կարծիքով, իհարկե չթերագնահատենք մյուս համալսարաններին, ԵՊՀ-ն առաջամարտիկն է ու ԵՊՀ-ն իր առաքելությունը շատ պատշաճ է կատարում գիտության ոլորտում ու համոզված եմ, որ դուք այդպես է շարունակելու եք, դե մասնավորապես իրավաբանական ֆակուլտետը, ինչը կոնկրետ փոխկապակցված է մեր դատական իշխանության հետ։ Մեր համագործակցությունը անհիշելի ժամանակներից է դատական համակարգի հետ, այսօր ընդամենը փորձում ենք որոշակի հարթության վրա դնել։ Սրանից հետո մենք արդեն պայմանավորվեցինք, քննարկեցինք, որ օրինակ շատ շուտով, երբ որ նիստեր կլինեն, մեր ուսանողները մաքսիմում ինչքան հնարավոր է տեղավորել Բարձրագույն դատական խորհրդում, ներկա կլինեն նիստերին, կլսեն գործերը եւ ապագայում նաեւ քննարկեցինք հնարավորությունը, ինչպես դատախազության հետ մենք ունենք լաբորատորիա դատախազության ուրեմն շենքում, նման հնարավորություն, եթե թույլ կտան պայմանները, օրինակ ունենալ Բարձրագույն դատական խորհրդի շենքում, երբ որ մեր ուսանողները արդեն կունենան իրենց առանձնացված տեղը հենց Բարձրագույն դատական խորհրդի տարածքում։ Ուսանողների, այսպես ասած, անունից կարող եմ ասել, որ շատ մեծ է շահագրգռվածությունը, երբ որ օրինակ դատարաններ են այցեր կազմակերպվում կամ ինչ որ մասնակցում են ավելի, այսպես ասած, իրավաբան մասնագետների քննարկումներին եւ այլն, այդ ամեն ինչը ավելի է ոգևորում ու բացի ոգևորելուց զատ նաև ստանում են միանշանակ գիտելիքներ ու մեծ հաշվով այդ պարագայում արդեն պրակտիկ գիտելիքներ իրենց ստացած տեսականի հիման վրա։ Դրա համար կարծում եմ, օրինակ, թե այցերի ձևով, թե մասնակցության ձևով, օրինակ, իրավաբան մասնագետների քննարկումներին եւ այլն։